Քննչական կոմիտեում քրեական գործը հարուցվել կադաստրի նախկին աշխատակցուհու ամուսնու ծեծի դեպքով 3 աշխատանքից ազատված կինը սկանդալ պայթեցրեց պնդելով, թե կադաստրի պետի Սուրեն Թովմասյանի հրահանգով աշխատակազմի ղեկավար Մհեր Խաչատրյանը 40-ից 50 հոգով ամուսնուն ծեծի են ենթարկել։ Վերոնիկան այսօր Հայլուրի հետ զրույցում հայտնել է, որ ամուսինը դուրս է գրվել հիվանդանոցից, սակայն վիճակը լավ չէ, կողոսկրերի կոտրվածք ու տեսողության խնդիրներ ունի։ Կինը պնդում է, որ իրեն ապօրինի են ազատել աշխատանքից, նրա խոսքով ամուսինը նույնպես նախկինում կադաստրի կոմիտեում է աշխատել, նրան նույնպես հեռացրել են։ Իսկ երբ կոմիտեում իմացել են, որ Վերոնիկան Արթուրի կինն է, պայմաններ են ստեղծել, որ նա դիմում գրի։ Ծեծի մասին երեկ հայտնել էր լրագրող Սյուզի Բադոյանը, տղամարդը համաձայն չլինելով կնոջ ազատման հետ վրդովված զանգել է կադաստրի պետին, սակայն պատասխան չստանալով ձայնային հաղորդագրություն է ուղարկել։ Մի քանի ժամ անց ըստ կնոջ Արթուրին առևանգել են եւ դաժանաբար ծեծի ենթարկել։ Երեկ քննչական կոմիտեն հայտնել է, թե կադաստրի կոմիտեի ղեկավար Սուրեն Թովմասյանը եւ Մհեր Խաչատրյանը չեն մասնակցել քաղաքացու առևանգմանն ու ծեծի ենթարկմանը։ Կինը պնդում է, առաջինը հրահանգել է, երկրորդը մի քանի տասնյակ մարդու հետ իրականացրել հանցավոր արարքը։